Վրաստանի բռնցքամարտի ազգային հավաքականի անդամը հաջողությամբ մրցել է Հայաստանի Հանրապետությունում անցկացված բռնցքամարտի միջազգային մրցաշարում եւ երկիր վերադարձավ երկու մրցանակային տեղերով։ Վրացական պատվիրակությունը գլխավորում է Հայաստանի մայրաքաղաք Երևանում Ախալքալաքի սպորտային համալիրի տնօրեն Ատոմ Էլիզբարյանը։ Ապրիլ ամսին տեղի ունեցան մրցումներ, կային լուրջ մրցաշարեր, որտեղ մեր մարզահամալիրի տղաները փայլուն կերպով ելույթ ունեցան եւ փոքր տարիքի, եւ պատանիների։ Այնուհետեւ Երևանում ամսու ապրիլի 14-ից մինչեւ ապրիլի 20-ը տեղի ունեցավ քաղաքապետի անվան մրցաշար, որտեղ ինձ վերապահված էր Վրաստանի հավաքականը տանել եւ որպես նրանք մասնակցեն Երևանում քաղաքապետի մրցաշարին։ Այնտեղ եկել էին 16 երկրի մարզիկներ։ Մեր տղաները 5 հոգի են Վրաստանի թիմից, երկու մեդալ ունեցանք, երկու պատվավոր տեղեր գրավեցին։ Արշակ Էլիզբարյանը գրավեց երրորդ տեղ, իսկ Գորիի ներկայացուցիչ բռնցքամարտիկը գրավեց երկրորդ տեղ։ Շատ գեղեցիկ մենամարտեր տեղի ունեցավ, ունեցանք հաղթանակներ, բոլոր տղաները լավ պատրաստ էին, հավաքականի տղաները բոլորն էլ եղան, ասենք, հաղթանակներ, այնուհետև պարտություններ, բայց ես կգնահատեի մեր Վրաստանի թիմի արդյունքները, կհամարեի, գերազանց չէր, բայց լավ կհամարեի։ Այնտեղ գտնվում էին տարբեր երկրների ուժեղագույն մարզիկներ, եւ Ռուսաստանը ներկայացնող, եւ Կազախստան, եւ տարբեր երկրներ։ Բոլորը եկել էին առաջի, երկրորդ համարների մարզիկները։ Քաղաքապետի մրցաշարը կազմակերպված էր Հայաստանի Հանրապետության եւ ԻԲԱ բոքսի ֆեդերացիայի կողմից, անցավ շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ կազմակերպված, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին եւ մեր Վրաստանի բոքսի ֆեդերացիային, որ նրանք իրավունք վերապահեցին ինձ, որպեսզի այս թիմը ներկայացնեմ Հայաստանի Հանրապետություն կայացած միջազգային մրցաշարին։ Մարզիկներից 75 կիլոգրամ քաշային կարգում հաղթող ճանաչվեց Ախալքալաքից բռնցքամարտիկ Արշակ Էլիզբարյանը։ Քաշային կարգում նա հաջողությամբ հաղթեց հույն մրցակցին եւ նվաճեց բրոնզե մեդալը։ Նաեւ Ախալքալաքի բռնցքամարտիկները տարբեր տարիքային կարգով մասնակցել են Ախալցիխե եւ Գյումրի քաղաքներում միջազգային մրցաշարին, նվաճելով բարձր արդյունքների։ Ընդհանուր մենք գոհ ենք կազմակերպվածությունից, ու մեր աշակերտների հետ կային որոշ թերացումներ, խնդիրներ, որը որ մենք պետք է մարզիչներս մեր աշխատանքի շնորհիվ աշխատենք եւ բարելավենք մեր սաների մինուսավոր աշխատանքները։ Երևի թե 200 մասնակից կար այնտեղ։ Ունեինք լավ մարզիկներ, մենք էլ մասնակցեցինք, գրավեցինք երկրորդ տեղը խմբով։ Սպասելիքներ շատ ունեինք ու իրենք արդարացրին իրենք մեր սպասելիքները ու լավ հանդես եկան։